Երևան-Գյումրի ավտոճանապարհին 3 տեղի ունեցած վթարի հետևանքով տուժած քաղաքացիներից 6-ն այս պահին վերակենդանացման բաժանմունքում է, 2-ի վիճակը ծայրահեղ ծանր է, հայտնում է առողջապահության նախարարությունը։ Ձմեռային զորակոչի աշխատանքները մեկնարկում են հոկտեմբերի 25-ին, որոշումն ընդունվել է կառավարության նիստում։ Բուն զորակոչը տեղի կունենա դեկտեմբերի 20-ից մինչև 31-ը ներառյալ, զորացրումը դեկտեմբերի 16-ից մինչև 31-ը ներառյալ։ Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի փոխվարչապետները երեք անցկացրել են երկկողմ աշխատանքային խմբի նիստը, դիտարկվել են Հարավային Կովկասի տարածաշրջանում տրանսպորտային կոմունիկացիաների վերականգնման հեռանկարները։ Արցախի Հանրապետության նախագահի կողմից պաշտպանության բանակի ադրբեջանական կողմի պահանջով իբր ցրման մասին հայտարարություններն իրականությանը չեն համապատասխանում, հայտարարել է Արցախի նախագահի խոսնակ Լուսինե Ավանեսյանը։ Հայաստանում է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչը արտգործնախարար Միրզոյանը զրուցակցի ուշադրությանն հրավիրել ադրբեջանի կողմից Թուրքիայի մասնակցությամբ Արցախի դեմ սանձազերծված ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակին։ Այս տարի կարտոֆիլի արտահանման ռեկորդ է գրանցվել, ինչով էլ պայմանավորված է կարտոֆիլի գնի ցանկացումը, հայտնել է Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոփյանը, հավելելով. ընդհանուր գնաճը 8.9% է, ինչն իրենց շատ է անհանգստացնում։ Ուսուցիչների ատեստավորման արդյունքում պայմանավորված նրանց հավաքած միավորներից նոյեմբերից ուսուցիչների աշխատավարձը կբարձրանա 30-ից 50%-ով։ Կառավարության նիստի մեկնարկին այս մասին նշել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյանն անդրադառնալով դիտարկմանը, թե Ռուսաստանի արտգործնախարարը հայտարարել է, որ Հայաստանի իշխանությունները հետաքրքրված են Հայաստանում ռուսական դիպրոցների բացմամբ, ընդգծել է. Այս պահին նման հարց օրակարգում չկա։ Հայաստանում անցած մեկ օրում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2603 նոր դեպք, մահացել է 32 մարդ, տեղեկացնում է Հայաստանի առողջապահության նախարարությունը։ Հայաստան-Վրաստան սահմանային գոտում Բավարագյուղից 15 կմ հյուսիսարևելք, Օջախի 10 կմ խորությամբ այսօր գրանցվել է երկրաշարժ։ Այն զգացվել է նաև Լոռու մարզի մի շարք համայնքներում 2-ից 3 բալուրգնությամբ։